Աղուհացով Անուշ տրամադրությամբ բարի երեկո Armenia TV-ի շատ սիրելի հեռուստադիտողներ։ Ես այսօր գարնանային այս տրամադրությամբ աղուհացով պիտի դիմավորեմ հրաշալի հյուրերի, որովհետև Երևանյան ամենաջերմ երեկոները անհնար է պատկերացնել առանց նրա մասնակցության։ Նա մեր քաղաքի լավ երևանցիներից է, ուսկական երևանյան երաժիշտ, իսկ նրա կինը Անահիտ Առաքելյանը նրան զարդարում է սրտանց, սիրով, աղուացով կդիմավորեմ Ռադիկ Գաբրելյանին եւ Անահիտ Առաքելյանին։ Բարով եք եկել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եկել մեր աղուհացով եք։ Օ՜։ Դուք էլ մեզ եք աղուհաց բերել։ Էս ինչ լավ անակնկալ է։ Բայց ես ձեզ սրտանց ու մեծ հաճույքով այսպես կդիմավորեմ աղուհացով, համեցեք։ Վստահ եմ ձեզ, պարոն Գաբրելյան, եղել են առիթներ աղուհացով դիմավորելու, բազմաթիվ ծափահարություններ, ֆերվերգներ։ Աղուհացով արեցիր։ Հա։ Ամեն ինչ, սա էլ մեր աղուհացն է։ Անչափ շնորհակալություն, անչափ։ Մենք շատ ոգևորված ենք այս առիթով։ Սա դնենք, ասում են, համեցեք այստեղ, ասում են առատ խոհանոցում պիտի աղը միշտ տեղը լինի, Անահիտ, ինչ կասեք։ Եկեք այստեղ։ Դե ինչ, շատ սիրելի հեռուստադիտողներ, նախ ուրախ եմ, որ դուք եկել եք այստեղ։ Անահիտ, խնդրում եմ, քանի որ գարուն է մեր սրտերում, մեր հեռուստատեսությունում, ասացեք, խնդրեմ, մեր պարոն Գաբրելյանի հետ դուք երբեք հանդիպել, ես այսօր ձեզ այնքան հարցեր եմ տալու, երբ է ձեր սրտի գարունը։ Դա 92 թվականներ, փետրվար ամիս։ Ինչպիսի բարդ ժամանակահատվածում եք հանդիպել։ Շատ, շատ։ Պատկերացնում եմ, ձեր մեջ ինչ գարուն է եղել, որ դուք հաղթահարել եք դա։ Հարտարել եք։ Պարոն Գաբրելյան, մեր սեղանը այսօր շատ առատ է եւ շատ գունազարդ է, հետաքրքիր է, մեր հեռուստադիտողներին խնդրում եմ պատմեք, ինչ ենք պատրաստելու եւ ինչ ենք ուտելու այսօր։ Ինձ այդ հարցերը մի տվեք, որովհետեւ ես գերադասում եմ ուտել հաց, պանիր, կանաչի, պատրաստելու այդ կապ չունեմ, մենակ կարող եմ պատրաստեմ պամիդորով ձվածեղ, այդ հարցերը Անահիտին են դրան։ Ուրեմն շոր բան պետքա, դանակ մկրատվեք, ջնջեմ, ճղեմ, ջարդեմ, շրեմ, ինչ անեմ, մորթեմ։ Պարոն Գաբրելյան, դա մի բանի մասին է խոսում, որ ձեր տիկինը փառահեղ է պատրաստում։ Երևի։ Վերջնական չենք ասում։ Անահիտ, այսօրվա գլխավոր խոհարարը դուք եք։ Դուք պատրաստեք, ասացեք, ինչ բազմաթիվ ինգրեդիենտներ կան, ներկայացրեք, ինչ ենք պատրաստելու եւ ինչ կա այստեղ։ Ուրեմն պատրաստելու ենք, չգիտեմ, աղցան ասեմ, թե ինչ որ ուտեստ ասեմ, ինքը շատ հետաքրքիր ու շատ համով է, իտալական է, իզարմանս, որտեղ չկա ոչ սպագետի, ոչ այսի, չգիտեմ ինչ, մենակ ֆետա կա, որ հուշում է, որ կարող ասա լինի, մի խոսքով ըստիս շատ համով։ Մենք ունենք այստեղ, եկեք սկսենք, Լոլիկ, որտեղ մեր հեռուստադիտողները շատ ուշադրությամբ են հետևում, հետո նաև կրկնում են։ Լոլիկ, Վարունգ, սալատներ, աղցանային կանաչի, սա էսպես է։ Ձեր ընտրությամբ կարող է լինել։ Իր անունը կոչվում է աղցանային կանաչի, սմեսիա, խառնուրդ։ Խառնուրդ, այո։ Հավի միսիկ, դոշի միս փափուկ, եգիպտացորեն, եգիպտացորեն, կարա, կարտոֆիլն ու սոխը բնականաբար, պղպեղը բուլղարական կարմիր, ու տարբեր գույնի մեզ այսօր կարմիրն է պետք, լիմոն, ֆետա եւ պանիր, քերելու համար պանիր, գարչիցայի սերմը չմոռանանք, յոգուրտ, կաթել եմ տեսնում, այո, պարտադիր է։ Մենք ինչ ենք պատրաստելու այսօր։ Դուք երևի թե ռեկորդագիր եք, որտեվ ամենաշատ ինգրեդիենտներն են ձերը, որ մենք տեսնում ենք։ Մենք ջեռոցնել ենք, միացրել, տակացրել ենք, Անահիտ։ Դուք ինչ ասեք։ Այո, դուք ինչ ասեք, մենք ձեզ կօգնենք։ Ինչ է ձեզ պետք գործը սկսելու համար։ Դանակ տախտակ։ Ինձ պետք է շատ շտապ մի հատ մի տաս, որտեղ ես ահա կտրատած հավի միսկ։ Ձեր ամուսինը ձեզ խոհանոցում ընդհանրապես չի օգնում։ Դեքի դեպք չէ։ Ընդհանրապես չէ։ Ես ջերմուկներն եմ դնում քաղաքներից, ցենտը։ Այնքան որ։ Այդ ինչեր սրանում է։ Հավի կրծքամիս։ Հավի իսկ դա։ Դոշը, դոշի հատվածը։ Դոշիքի չէ դնում։ Քթի դոշ կարող է, բայց ոչ դոշիքի։ Անահիտ, քանի որ մեզ։ Ես արագարակ, որտեղ սա ժամանակ է պահանջում, կներեք դուք զրուցեք։ Մենք կզրուցենք էլ, պարոն Գաբրելյան, դուք մեր քաղաքի լավագույն երաժիշտներից եք եւ հետաքրքիր է։ Այս տարիքում այդ տիտղոսները առաջին անգամ չէ, որ ձեզ ասում են, ես էլ առաջի մարդը չեմ, որ ձեզ ասում եմ, հետաքրքիր է ինչի մասին է գերազել եւ ինչ եք ստացել կյանքի այս տարիքում, ես պատմեք խնդրում։ Շատ բաների մասին եմ գերազել, որոշ մասը իրականացել է, որոշ մասը չէ։ Սենց հարց քեզ որևէ մեկը չէր տվել, որևէ ինտերվյու։ Դա էլ իրա պատճառներն է։
ban չանեն, չմեղադրեն քեզ ինչի, կյանքի դրվածքն է։ Ու մեկ դուք մեղադրում առհասարակ, երբ մի բանը չի ստացվում։ Ինձ բաղում դի մեղադրեմ։ Ինչ է կարծում, ձեր երաժշտությունը այդքան որ տարածում է, անթատ անվանում են Երևանյան, ինչու հետաքրքիր է։ Դուք արդյոք դաստեղով վստահ եմ չեք մտածում դրա մասին, դուք այստեղ ապրում եք ովակի։ Չէ, այդ Երևանյան հասկացողությունը, այդ Երևանյան, ես իմ այդքան բան չեմ ես ընդունում, ոնց ասած պրեստիժնի չեմ ընդունում։ Դե երաժշտությունը կարող է մեկը համարի Երևանյան, մեկը համարի Էշմիածինյան կամ չգիտեմ ինչ։ Համահայկական։ Եթե թեկուզ դեռ։ Ո՞վ է եղել ձեր վարպետը։ Վարպետը, որին համարում եք կյանքի վարպետ, ուսուցիչ, մեկ դուք Հավի Կրծքամիսի վրա ավելացրեցիք նաև։ Ես ավելացնում եմ կատ Հավի Մսի վրա, եւ ինքը պետք է 20 րոպե մնա։ 20 րոպե պետք է մնա։ Տվեք, ես այնտեղ եմ։ Եթե կարելի է փակենք իրան։ Փակենք, հիմա ինչ ունի բան։ Թիթեղով կամ սա հիմա թիթեղով փակենք։ Կարասը ոչ միայն գինեգործության մշակույթի առաջատարն է, այլ նաև կարողանում է հետևել մեր երկրում կատարվող կարևոր մշակութային իրադարձություններին։ Կարաս գինիները հանդիսանում են Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի Տետատետ եւ Արամ Խաչատրյան համերգասրահի համերգներ տանիքում նախագծերի գործընկերը։ Հին ավանդույթների վերականգնումը եւ երաժշտական մշակույթի նոր զարգացումները Կարասը այստեղ արագորեն նկատում է։ Եվ ահա կրկին, Կարասը այնտեղ է, որտեղ մեզանում մոռացված կամ կորսված վինիլային սկավառակների մշակույթի նոր արտահայտությունն է։ Վերջերս վերաթողարկվեց Արթուր Գրիգորյանի «Դռները» ալբոմի վինիլային սկավառակը, եւ դե շատ շուտով սպասվում են նորերը։ Կարաս գինիների հետ հետաքրքիր է այստեղ միահյուսվում են հայկական ժառանգությունը եւ միջազգային փորձի նորարարությունը։ Իմ նախասիրությունները տարբեր գործիքների տարբեր ժանրերի մարդիկ են եղել։ Ջիմի Հենրիքսից բռնացած, Մայլզ Դեյվիսով, Մայքլ Ջեքսոնով, Քուինսի Ջոնսով ու շատ մարդիկ, որոնցից շատ բան եմ սովորել։ Չէ, դուք մնացեք առանց հեռուստադիտողները տեսնում են, մենք էլ զրուցում ենք, շատ համահունչ է ստացվում, այո։ Շատ։ Դուք էլ ֆորման եք անում, ցույց ասեք հեռուստադիտողներին, որ կանայք հետևեն ձեզ հետո։ Ուրեմն ես փայլատի թեղով պատրաստում եմ ֆորմա։ Մի փոքր այսպես եք առաջտա, որպեսզի տեսնե, հա։ Որի մեջ որ պիտի լցվի ամեն ինչը եւ դրվի ջերոսը։ Իդեպ մենք ջերոցը արդեն տակացրել ենք, որովհետև ջերոցը պիտի տակ լինի 180 աստիճանով, որովհետև նա մեզ տակ է պետք։ Տակ է պետք։ Մենք ուրիշ ձև ես անում, տունը խիստ ես չես անում ակուրատ։ Դանդ էլ սա չես տեսնում։ Տանը այստեղ ուրիշ ձև է լինում։ Ինձ խնդրում եմ, ձեր ուսուցիչները պարզ են, դուք հրաշալի պատասխան ասացիք, դա ձեր երաժշտությունն էր, որը լսել եք։ Ինձ խնդրում եմ ասեք, երբ առաջին անգամ տեսակ մեր շատ սիրելի Ռադի Գաբրիելյանին, ան այդ ի՞նչ տպավորություններ ստացաք եւ ինչ զգացողություններ ունեք, այդքան հին այն թվի հարց եմ տալի։ Մա ասեմ ձեզ։ Անկեղծ ասեք, պարոն Գաբրիելյանն էլ ուրախadir կլսի։ Ինքը շատ լավ գիտի, ես անկեղծ եմ ասելու։ Սկզբում այդքանն էլ սիրտը չէր կպել։ Բայց ինքը շատ հետաքրքիրն էր, շատ։ Ու հետո չգիտեմ դուք դերակ Պարոն Գաբրիելյանն էլ չի սիրում, որ իր մասին խոսում ենք, բայց դա մենք անելու ենք այսօր։ Պարոն Գաբրիելյան, անգելեմ պետք է քաշեմ, ինչ ուզում եք։ Պատմեք մեզ, որ հեռուստատոնները քեզ չգիտեն իմա։ Դա շատերը գիտեն, որտեղ տենց ինտերվյուներ շատ են եղել եւ հաղորդումներ, որ մենք առաջի իսկ մեր հանդիպման օրը որոշեցինք ամուսնանալ։ Առաջին օրը հանդիպել։ Այո, եւ այդ օրվանից մենք դասում ենք միջև հիմա։ Առաջին օրը հանդիպել եք, բարեն ձեզ, մենք դիամոս։ Դա պատմական է։ Դա առավոտյան լուսաբացին էր արդեն։ Մի ամբողջ գիշեր մենք Մայլս Դեյվիսի համերգն ենք նայում մեր տանը։ Տեսա։ Տեսա երիզով։ Այո։ Դուք էլ եք սիրում երաժշտությունը այնպես, ինչպես պարոն Գաբրիելյանը։ Շատ, այդ երաժշտության սերն էր, որ մեզ կապեց, որտեղ Ռադիկին ես հետաքրքրել էի մարդ, ով Մայլս Դեյվիս շատ է սիրում։ Ինքը ինձ հետաքրքրեց որպես մարդ, ով ունի կասետան Մայլս Դեյվիսի համերգը։ Դուք այն տարիներին ասիք, վաո, աստված իմ, ես ինչ մտավորապես հիմա նենց, ոնց որ իհարկե չափորոշիչները փոխվել են, հիմա Բենթլիով կարող են դարձակ աշակ մեկ։ Չունեի, մի քանի հատ ունեի, մի հատ։ Ինձ դրանով ինքը ինձ գերեց, անկեղծ ասած։ Երբեց բաների օտո։ Լուսաբացին, երբ որ ինքը թեյ ուզեց ինձանից, որ մենք բոլորս արդեն գնանք աշխատանքի, ես իրան
peci sarkheci, sarkheci selafi jur, vorovete, ima... Sarkheci ke. Inca nastărirea... Te ieri capciumi. Vor ies bapșe gaua parciunei. Sirum e teiere, parum gaprele mișt, mișt. Ես ավելի գերազ ասում եմ թեյը, քան ստեր սուրճը։ Մարանիկ ընկերությունը առաջարկում է փաթեթավորված զավարեղենի ավելի քան 40 տեսակ, որոնցում առկա են զավարեղենի ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ տեսակներ։ Նույնը կարող եմ ասել նաև համեմունքների մասին, ավանդական և մշտապես կիրառվող, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին ներկայացված է մեզ մոտ տաղավարում։ Ընկերությունը շուկայի առաջատարն է, արտադրանքի բարձր որակի և որդեգրած աշխատանքային սկզբունքների շնորհիվ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Մեր հաղորդումը նայում են ընտանիքներով և երեխաները առանձին աշխար են, մեծերը առանձին աշխար են։ Ձեր երկար տարիների այս փորձը ինչ է ցույց տալիս, ի՞նչն է կարևոր ընտանեկան ներդաշնակության մեջ, պարոն Գաբրելյան։ Հետո ձեզ էլ կհարցնենք։ Ներդաշնակության մեջ ամենակարևորը հասկանալ իրար։ Միմյանց հասկանալը։ Իհարկե։ Միմյանց ոչ հասկացար, էլ մնացածը մնացածը կլինի դա։ Դե քանի որ մենք 3 հոգի ենք, կատվին էլ պետք է հասկանաս, էլի։ Մեր տան վարչապետը կատուն է։ Օ՜, ինքն է որոշում ամեն բանը։ Ահա, ինքն է։ Անոն անվտանգության պետն է։ Անվտանգության պետը վարչապետն է։ Ահա, վարչապետն է, ես էլ ժողովուրդն եմ։ Ժողովրդի ձայնն է, բայց։ Միչև դուք անայդ պատասխանենք, եթե ես գինի եմ ուզում հյուրասիրել կարաս ընկերության, այս մեկը ես ձեզ համար կանգուն է, կարծում կհավանեք։ Ես գիտեմ, որ իրանք շատ որակյալ են։ Այո, շատ համեղ են և… Անահիտին լսեք, ինձ մի լսեք, ես ընդհանրապես չեմ խմում։ Ալկոհոլ ընդհանրապես չեք օգտագործում։ Ընդհանրապես։ Այդ ալկոհոլի բյուջեն ես վաղուց եմ խմել։ Վաղուց սպառել եք արդեն։ Սպառել եմ։ Ինչն էր կարևորը, հետաքրքիր է տիկնոջ պատասխանը այս պարագայում, Անահիտ։ Սերը միայն, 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 միայն։ Բայց ինչ պետք է անես, որ այդ տարիների ընթացքում սերը չմարի, ահա թե սիրել։ Ինչպես, ինչպես անենք այ հետաքրքիրը։ Սիրել ուղղակի, ուշադիր լինել, նրբանկատ լինել։ Մենակ սիրել, ուրիշ ոչ մի բան, դրանից ամեն ինչ գալիս առաջ։ Այո։ Եվ ուշադրություն, նրբանկատություն, ամեն ինչ։ Հետաքրքիր է կյանքը Ռադիկ Գաբրելյանի հետ, հետաքրքիր է։ Գիտեք ոնց է հետաքրքիր, որ հրաբխի վրա ոնց է ստանում։ Անընդհատ, անընդհատ ինչ որ իրադարձությունն է։ Ես ես կան մի՞ն է։ Հլեսա։ Դեր այս մեկը։ Կտրատելու կարտոֆիլը։ Ահան։ Մենք փայլատի թեղներն էլ սարքեցինք։ Իդեպ այնտեղ մոտավորապես 3-4 րոպեից արդեն 10 րոպեն կլրանա, որ հավի կրծքամիսը մենք դրել ենք կաթի մեջ։ Մեզ 20 րոպե է պետք, հասկացա։ Սիրելի ձայնային ռեժիսոր, ներող երեք թղթացնելու համար։ Սա մեզ ձեզ չկացնելու համար։ Անահիտ, քանի որ դուք այսօր մեր գլխավոր խոհարարն եք, մենք ձեզ ընդմիջում կանենք, որպեսզի դուք նայեք վայելեք մեզ այդ ժամանակահատվածը։ Ես այսօր աղուհաց եմ կիսում Ռադիկ Գաբրելյանի և Անահիտ Առաքելյանի հետ։ Շատ ուրախ եմ, որ դուք այստեղ եկել եք։ Ձեզ ասել եմ, որ դուք մեր քաղաքի ամենագեղեցիկ զույգերից եք։ Լուրջ։ Դուք հավատո՞ւմ եք դրան։ Ես հավատո՞ւմ եմ դրան Շնորհակալություն։ Անայդ, վստահ եմ, ձեզ ասած կլինեին։ Ճիշտն ասած, ի՞նչ մեղք ստացել։ Ես էլ եմ շատ ուրախ, ես նախ այս տաղավարում շատ ուրախ եմ, գիտեք, Armenia TV-ի և այլն և այլն։ Ավելի ուրախ եմ, որ Արտակ ջան նորից քեզ տեսա, որտեղ դու գիտես, որ շատ եմ սիրում։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում, ինձ համար մեծ ուրախալի է ձեզ այսօր այստեղ տեսնել ու նաև հետո համտեսել ձեր պատրաստածը։ Երկուքում խմել։ Երկուքում կարող էր խմել։ Չէ, ընթացքում, դեր ընթացքում, այո։ Պարոն Գաբրելյան, լավ է պատրաստում ձեր տիկինը, թե չէ, չգիտենք, դու կատակ արեցիք, ո՞նց է պատրաստում մեր շատ սիրելի Անահիտը։ Դե աշխատում է լավ պատրաստել։ Ձեր հումորի զգացողությունն իհարկե մահա։ Շատ շատ դիտողություններից հետո վերջապես ստացվում է։ Եվ ինչն եք դիտողություն արել մեր շատ սիրելի Անահիտին, ոնց սկսել լավ պատրաստել։ Ձեր մի օր բորշ սարքեց սրանից մի բորշի մասին լավ։ 10 տարի առաջ։ Խնդրում եմ լրի բորշի մասին։ Այգեր, այգեր լիճը դեմը բան է։ Ո՞նց էր եղել, պարոն։ Այնքան աղի էր եղել, որ հետո լավ էլի։ Ուտելու բան չէ։ Ուժեց։ Բայց տարիների ընթացքում ինչպես հասկանում ենք
Աղտեղն գա, բայց մեկ-մեկ էլի չգիտեմ ինչ մտքերով ալնում, էլի մեկ էլ կարող անենց աղը ավելի շատ ասնի, դուք ավելի քիչ եք նախընտրում։ Պարոն Գաբրիելյան, ի՞նչն է ի վերջո կարևոր այս կյանքում մարդու համար երջանիկ լինել։ Զբաղվել սիրած մասնագիտությամբ, դուք զբաղվել եք, հասել եք ձեր մասնագիտության մեջ հաջողությունների, այո, ունեցել եք, եւ ի վերջո ի՞նչն է երջանկացնում մարդու։ Հենց այդ ինչ որ ասեցիք։ Հա։ Ահա ոնց։ Եթե նաև դա գիտակցել է եւ ըմբռնել է, ինչ որ։ Իհարկե, իհարկե, ամեն ինչ իր հետ։ Հավանաբար դες մեր այսօրվա այս դժվար ժամանակահատվածը ոչ թե մենակ մեր ամբողջ աշխարհին այն չուր հասկանալի պարազիտ վիճակ է։ Տրագի գործընկերն է լեհական հանս ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Դուք էլ կարող եք պատվիրել ձեր նախընտրած ոճի, գույնի և ձևի կահույքը, ձեզ հարկավոր է այցելել վեգա։ Կհիշեք ձեր մայրիկի կամ տատիկի պատրաստած ապուրը, որ ձեր հիշողությունների մեջ այդ բույրը կա ու հիշեցնում են ձեր մանկությունը։ Գուցե թխվածքի հոտ։ Լավ էր պատրաստում, հա։ Միակ տատիկը պատրաստում էր կոտլետ, որ այդ կոտլետը մարանիկի յոդացված աղը շատ համեր։ Տատիկիս պատրաստած կոտլետից ենկոմ ես կոտլետ չեմ տեսել։ Մեկ էլ տենց կոտլետ սարկումա մեր շուրջապատից, մեր ընկերներից Էդիկը։ Ինչպիսին էր պատրաստում այդ կոտլետը, հետաքրքրվում եմ։ Չգիտեմ։ Չէ, նորմալ, որ այդ համեմունքը բանը, համարյա նույնն է նա։ Բայց չգիտես ինչի, դե ինքը երկար տարիներ է պատերազմի ժամանակ բանից եղել է բան կար սպայի տուն, դոմաֆիցիա։ Այո, այո, հարաբերական հրապարակ։ Հա, ըտեղի բովրն էր։ Դե վաղուց հետո արդեն թոշակի էր տաններ բանը։ Եթե այնտեղ նա կարողացել է որպես խոհարանից պատկասում ինչ լավ ձեռք է ունեցել, որ դե այդ արդեն ձեռքի համնա, իր բարությունն է։ Ինքը կուխնայից դուրս արոտից կուխնայում էր։ Դաժե իր երացած թեյնիկի ջուրը ոնց որ ուրիշ բան լիներ։ Անահիտ, դժվար չէ հարց գնալ միտեղ, որտեղ այսպես կեսուրը հրաշալի է պատրաստում եւ ինչպես հասկանում ենք 10-ից 10 այս պարագայում։ Դժվար էր, բայց մի քիչ էլ հեշտ։ Դե դրա համար պարոն Գաբրիելյան Անահիտի պատրաստածները էլ շատ դժվար կարող է։ Կեսուր մայրիկը ինձ չէր վստահում։ Ահա։ Եվ ինքն էր սարքում, միշտ ինքն էր սարքում։ Եթե ես ուզել է, ահանկարծ ուզել նայել ինչ-որ մի բան, դա անհնարին էր, ինքը պիտի սարքեր։ Բայց դուք ինչ-որ բան եկա, որ սովորել եմ, վստահ սովորել եք նրանից։ Հա, իհարկե, բայց հետո մոռացել եմ։ Հենց ենք պատրաստել, մոռացել ենք։ Էլ ինչ ենք անում այդ։ Զիթայուղա ինձ պետք։ Սովորական զիթայուղա պետք է այլ տակ, զիթայուղը ավելացնում ենք սոխը և սև պղպեղը և աղը անելուց հետո։ Այո, այո, այո։ Ինչ էր պատրաստում ամենաշատը, որ ձեզ տպավորել է Անահիտ հետաքրքիր է։ Աննահական գաթաներ էր պատրաստում։ Գաթաները։ Աննահական։ Նախ ամեն ինչը չեմ կարող ասել կոնկրետ բառը, որտեղ ինչ էլ որ սարքում էր, ես չգիտեմ, ինքը սովորական խմորով ու կանաչիներով նենց բաներ էր սարքում։ Բայց գաթան իր տեսնված։ ABC մակրող միջոցների լայն տեսականին նորույթ է հայկական շուկայում եւ իր կայուն տեղն ունի։ Սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է, ու հենց դա է պատճառը, որ ABC մակրող միջոցները ուղակի անփոխարինելի են կենցաղում։ Տեսականին բազմազան է շամպուն, լվացքի փոշի, հատակը մաքրելու հեղուկ, հեղուկոճար եւ իհարկե խոհանոցային երուզերից հետո ձեզ հարկավոր է մեկ կաթիլ ABC եւ ամեն ինչը կընկնի իր տեղը։ Շատ սիրելի հեռուստադիտողներ, մենք պարոն Գաբրիելյանին խնդրենք, որպեսզի նա մեզ ասի մի ընտրելուց ինչին ուշադրություն դարձնենք, որ չսխալվենք, բայց մինչև այդ սա պետք է տեղափոխենք ջերոցը, որ ժամանակի մեջ տեղավորվենք։ Սա արդեն առանձնացրել եմ, կարող եք դնել։ Այո։ Ինչքան պետք է թողենք ներքևում եւ ինչքան վերևում։ 10 րոպե ներքևում, 20 րոպե վերևում, բայց վերևում դնելուց պետք է մի փոքր բարձրացնել ջերմաստիճանը։ Երկու բառով երիկ ասեք, ինչ արեցիք, որ մարդիկ պատկերացնեն։ Ես ուրեմն հավի մեջի եղած կրծքամիսը հավի հանեցի, դրեցի կարտոֆիլի եւ սոխի վրա, որը արդեն ֆոլգայի մեջ էր։ Ահա։
ու արված էր աղ, բիբար եւ ձիթայուղ եւ վրան արդեն լցրեցիք հավը վրան լցրեցինք հավը ու հետո վերևը յոգուրտով ներքև ներքև ահա յոգուրտով ձու հարված օֆ նյութ Միասեր զանգվածը, տեսնեք, ես այդ բոլոր ձևակերպումները արդեն անգիրեմ արել խորհրդային հաղորդման ընթացքում։ Մենք ոնց որ աղցանել ենք ունենալու։ Մենք սա իրան կից ուտելիքա, որը կարելի ասել աղցան, որ առանց սրա չպիտի ուտի։ Ես նաև մեր հեռուստատեսողներին ասեմ, որ մեր շատ սիրելի Անահիտին ճանաչում եմ շատ-շատ վաղուց, եւ առաջին անգամ, երբ որ մեզ տեսա մեր շատ սիրելի Անահիտին, ինձ զարմացրեր նրա անսպառ մատանիները եւ այդ մատանիների արկայությունը։ Մատանիների տիրակալն է։ Այո, սրանք կոլեկցիաներ են, լավ իմաստով։ Հիմա հեռուստատեսողներին էլ հեսա։ Հեշտ է Անահիտ, դրանք որտեղից են գալիս սերը դեպի այսպիսի։ Գիտեք ինչ։ Ես ինչ չես անում։ Ես չգիտեմ անկեղծ պատճառը, բայց շատ փոքր էի դեռ 15-16 տարեկան, չէ, ավելի փոքր։ Տարիքում մեր ժամանակները, կոնֆետները վաճառվում էին փայլատի թեղի մեջ փաթաթված, հետո նոր իրա թուղթներ կոնֆետ։ Դուք փայլատի թեղներով մատանիներ եք փայլատի թեղները հանում էին, բայց չգիտես ինչի։ Եթե մեր օպերատորներին հաջողվի խոշոր պլանով ցույց տալ մեր կհասկանան, որ այստեղ սովորական մատանիներ չեն, իսկ թվում է դրանք արդեն տարիների ընթացքում ամեն մեկն իր պատմությունը ունենա։ Պատմական մատանիներ։ Պատմական մատանիներ։ Ես այդ փայլատի թեղները մենակ սպիտակ գույնն էի ընտրում, մնացածը քցում էի, շպրտում էի, ու սենց հարթեցում էի եղունգովս, փաթաթում էի մատներից։ Չգիտեմ։ Փորձեր եք երբևէ դուք ինքներդ պատրաստեք ձեր դիզայնավորին։ Չէ, անկեղծ ասած չէ, բայց ինձ մինչև հիմա թվում է, որ ես կստացվեր իմ մոտ։ Քանի մատանի ունեք։ Օ, շատ։ Շատ։ Ահա որպես դու էլ թեմա կգալի մատանի 9 բանը։ Տեսնում եք ինչ հարցեր եմ տալիս, որտեղից ու պարոն Գաբրիել։ Դե այդ մատանիները դուք ամեն օր եք երևի տեսնում, դրանք առանձին տեղ ունեն, միշտ ինձ հետաքրքիր է, դա մի առանձին հաղորդում կպատրաստենք, համաձայն եք։ Ես մատանիները քան էլ լավ չէ, որ կայծակը տալիս է, իրա ձեռը բաց եմ թողել, դրանք ձեռը բաց եմ։ Հա բան չունի, ես շատ գիտեմ։ Որ կայծակը տալիս է, ես իրա ձեռը բաց եմ թողել։ Հա բա հազարումի փորձանք ավի։ Եկեք խոսենք կանանց մասին։ Մեզ երիտասարդները հիմա պատրաստվում են շատերը ամուսնանալ, հետաքրի է, դա ինչ կյանքի փուլ է ամուսնությունը։ Ամուսնությունը լավ փուլ է, բայց երիտասարդները մինչև ամուսնանալ մի հատ մտածեն։ Ինչի մասին։ Ամեն ինչի։ Օրինակ։ Օրինակ, արդյոք ինքը կարող է ընտանիք, ընտանիքի մասին հոգ տանի։ Ու դրանից բխող հերթականությունները։ Արդյոք իրար սիրում են։ Արդյոք անկեղծ են։ Շատ դա շատ մեծ կապ ունի։ Ես միշտ դիտողություն եմ անում, որոնք մեկ-մեկ որ տեսնում եմ զույգ ա նստածը կաֆեում։ Ահա զույգ են նստած են կաֆեում, իրար դեմ դիմաց։ Այն մեկը այն իրա բանի մեջ ասես բաներ անում, այն հեռախոսի, այն մեկը իրա հեռախոսի մեջ։ Իսկ այո, իրոք։ Ու ունեն երկար նայում մոտիկանում են, ասում երեխեք ջան, դուք եկել եք կաֆե, չէ՞, իրար հետ հանդիպում։ Հա, բայց որ եկել եք փոխանակ նստեք իրար հետ զրուցեք։ Էդ էլի կհասցնեք, էլի, վայ, ճիշտ եք ասում, բանվան, դնում եմ, բանվան, մի փոքր խոսում եմ, բայց ուշքների դեմ։ Ինչ է տոմ, մեկ էլ էլի նույն պատմությունը։ Ես իմ, մենք սա կարող ենք նորից դնել։ Հասկանալի է, որ հիմա այդ դարաշրջանն է, ես իմ ինչա, բայց նորագույն տեխնոլոգիաներ եւ այլն։ Հա, տեխնոլոգիան լավ բան է, բայց տեխնոլոգիան պետք է իր դրական օգտագործես իրան որպես ինչի համար նախատեսված է, ոչ թե ահում ենք 15-ից։ 15-ը։ Այո, քանի րոպե պիտի մնա ջերոցում։ Ասես շասես, 35։ Ես ձեզ պատասխանեցի, չէ, այդ շատ կարևոր ամենակարևոր հատվածներից մեկն էր ճիշտ ընտրություն կատարելը։ Իսկ երբ ամուսնանում են, տեսնում են սխալ են ընտրություն կատարել։ Դա ճգնաժամ է, դա դատավճիռ է, ինչ է այդ դեպքում։ Չէ, դատավճիռը ոնց կա։ Դե դեռ չաբա, կյանքը բոլորիս կյանքում էլ եղել է։ Ոչ ճիշտ։ Քայլեր։ Հա, էլի։ Բայց դա էլ է պետք հաղթա։
արել, հիմա ես չեմ կարա ասել, էլի ամեն մարդ… Բայց երբ ուշ չի նորից սկսել է… Հա, էլի ուշի, բայց հիմա մարդ ասում է ինչ խորհուրդ կտա, ախր ես ինչ խորհուրդ տամ, երեխի ջան, իրանք պտի ամեն մեկը… Զգացողությամբ հետևի… Բացի զգացողությամբ, պատասխանատվությունը որևոր հիմա չգիտեմ ինչի դարելա ինչ-որ անհասկանալի բան էլի… Դուրս եք այդ պատասխանատվությունից։ Վախենում եմ պատասխանատվությունից, իրականում դա շատ… Եվ որ վախենում ես գնամ ոստից գցի քեզ, էլ ինչ ես էլ ինչ ես քանից հետո։ Հա էլ ինչ, որ ինչ։ Ես կարծում ձեր աղցանը ավելի համեղ կլինի, եթե ձեզ պետք է սև և կարմիր պղպեղ, Մառանիկ ընկերությունը առաջարկում է այն շատ համեղ Անահիտ, կարող եք փորձել։ Չեմ հասկացում, շատ ծանոթ եմ։ Իդեպ, մենք հիմա պատրաստում ենք աղցան, այս համեղ փայլատի թեղով պատրաստված ուտեստը մենք տեղափոխել ենք ջեռոց, վերջին 15 րոպեում մենք պետք է հանենք, վրան քերենք այս պանիրը, ու ավելի համեղ կլինի։ Այս այս պանիրը, իսկ մեր խոհանոցը ձեզ դուր գալիս է հետաքրքիր։ Իհարկե, շատ լավ խոհանոց է։ Շատ շնորհակալություն։ Կարելի է այստեղ քնել։ Մենք փորձել ենք այս մեր համեստ տարամը կուզենանք այստեղ քնել։ Հա, լիժանկավորը։ Եթե մեր հեռուստադիտողներն էլ ուզում են ունենալ այսպիսի ոչի ձևի գույնի խոհանոց, կարող են այցելել Վեգա խանութների ցած մեղր եք ավելացնում։ Այո։ Աղցանի վրա, գարչիցա մեղը։ Գարչիցայի հետ մեղը, անպայման։ Ձեր տիկինն է առաջարկել։ Հա, ցավը տանեմ, ես դες բաները չգիտեմ։ Բայց ինքը մենակ ուտում է։ Վարունգ, պամիդոր, այսպես ասենք, որովհետև շոկային է մի փոքր, մանանեխ եւ մեղր։ Լիմոնի հյութն է։ Եվ լիմոնի հյութ են, եգիպտացորեն էլ։ Անպայման։ Անպայման, այս աղցանը ուրիշ պատմություն է ինձ թվում է։ Նաև ասենք, որ այստեղ, եթե խոհանոցը մի փոքր թափթփում ենք, մեկ կաթիլ ABC ու ամեն ինչ ընկնում է իր տեղը, տեսականին բազմազան է եւ շատ արագ։ Ես չգիտեմ, ու տանը չունեմ դրանից։ Այ ABC կարող եք ճանոթանալ, մեր հեռուստադիտողները շատ լավ ճանաչում են եւ կարող եք օգտագործել։ Մենք օգտվենք ABC-ից։ Շնորհակալություն։ Այստեղ մենք ունենք նաեւ ֆետա, պետքա կտրատեն սա։ Դա վերջում։ Դե ինչ, մեր աղցանի տեսքը դուք մոտավոր վերջնական տեսնում եք, ջեռոցում նաև մեր հիմնական ուտեսն է, իսկ մենք ձեզ վարկյաններ հետո ցույց կտանք վերջնարդյունքը։ Ես այսօր աղուհաց կիսեցի Ռադի Գաբրելյանի եւ Անահիտ Առաքելյանի հետ, սա ամենահամեղ հատվածն է, երբ մենք ջեռոցից հանում ենք վերջնարդյունքը։ Ուրա։ Խնդրեմ։ Ես ձեզ օգնեմ։ Այո։ Օ՜օ։ Թե ինչ հոտ է ընկել Արմենիա հեռուստատեսությունում, կփաստեն մեր հաշվապահները Արմենիա հեռուստատեսության, կադրերի բաժնի աշխատակիցները, այս տշտժոցը կլսեն հեռուստադիտողները, այսօր երեկոյան մի համեղ ընթրիկ կպատ։ Անահիտ, դուք… Այո։ Ոգեշնչվելով ձեր սկեսուրից, տարիների փորձից հետո այսպիսի հրաշ պատրաստում եք, ինչպես ենք սա տեղափոխելու մատուցմանը։ Հիմա սա, քանի որ ավելի տափակ լավ կլիներ, բայց ոչինչ, մենք սա պիտի դնենք ամբողջապես։ Այո։ Ուй, ինչպիսի համեղ։ Եվ ինչ ենք կտրատելու, ինչով ենք կտրատելու։ Ես հիմա փորձեմ այսպիսի հարմարանք վերել, դուք իհարկե կընտրեք, սրանով կարող ենք այսպես կտրատել եւ այս սրանով մատուցել։ Ահա, եկեք հերթով դնենք, հա, երկրորդը տեղ չի անի։ Այո։ Տակ, տադադադամ։ Եվ նաև ես փորձելու եմ այս աղցանից, որի մեջ նորից եմ հիշեցնում, կա կիտրոն, կա մանանեխ, կա լոլիկ, կա վարուն, կա բուլղարական պղպեղ, կա ֆետա պանիր, կա մեղր։ Ես պիտի փորձեմ այդ աղցանը հասկանալու համար այդպիսի խառնուրդից ինչ է ստացվել։ Երբ սոված են յարթային է, պարոն Գաբրելյանը։ Պարոն Գաբրելյան, սա ձեզ։ Բա ինքը երբեք նյարդային չի լինում, երբ որ դա կերակուրին է վերաբերվում։ Հասկացա, այ, տեսնում եք ինչ բնութագրող։ Ահան։ Անահիտ պատկերացնում ձեր հյուրեր ինչ ուրախ են լինում, երբ ձեզ դիմավորում են։ Լավ, քանի որ այս մեկը մենք ունենք, եկեք այս ջերոսը սա կտեղափոխենք արդեն հետնամաս մեր հեռուստադիտողները տեսանք, այո։ Ուրիշ հետաքրքիր բան չկա։ Դե ինձ սա էլ, սա ասկենք մի փոքրել ինձ աղցանից ավելացրեք, խնդրում եմ։ Անպայման, աղցանի հետ սա պիտի ուտվի։ Ով ուտի, համից չի կշտանը, ճիշտ եմ ասում։ Ենթադրում եմ։ Ենթադրում եմ։ Շնորհակալություն, ինձ թվում է դա… Առայժմ այսքանը։ Շնորհակալություն։ Ինձ մի լսա, այսում, հլա չէ։ Okay, հետո ուշ կմնի նայ։ Տարօրինակ, հա՞։ Մենակ վախենում եմ աղը քիչ լինի, որտեվ ես վախից միշտ Թողին հեռուստադիտողները ասեմ, որ ես ամեն օր ասում եմ, որ շատ համեղ է,
Բայց սա իսկապես համեղ է։ Պահիտակ կիտրոնի համն է գալիս, պահիտակ անանուխի, պահիտակ մանանեխի, պահիտակ ֆետայի։ Հավանեցիր։ Շատ։ Մեղրի քաղցր համը սենց տակտիչնի, տակից գալիս է։ Պետք է փոքր կտրատես միսիկը։ Ես միսիկից էլ ունես մի փոքր։ Եվ իրա հետ ուտես։ Բայց իրոք շատ լավն է։ Մի հատ փորձեք, պարոն Գաբրելյան, ձեր հեղինակավոր կարծիքը ասեք։ Ոչ։ Բայց իրոք շատ լավն է։ Մա իրոք համով, այո, առաջապատասխան։ Պավիլյոնից էլ ստացի, որ ասեց։ Ոչ։ Մենք տաղավարից էլի դեր։ Այսպես բանահյուսություններ չենք ընդունում, դա ձեզանից էր։ Մաշտոցյան բանկա մեջ է։ Մաշտոցյան բանկա։ Այո, ձեր գովերգումը վերջում ավելի լավ էր։ Անչափ շնորհակալություն աղուհացով այս ժամանակացված ինձ հետ կիսելու համար, Անահիտ, Ռադիկ, ձեզ քաջ առողջություն և այս տարիքում ես ձեզ մաղթում եմ բուրըն ծափահարություններ, անսահման, որպեսզի դուք չդադարեք լսելու այն հանդիսատեսին, որը երևի թե ձերպես համես, թե պարոն Գաբրելյան, և ավելի քիչ է խոսում, ինչպես և դուք, նրանց ծափահարությունները ձեզ, դուք էլ մի զարդարեք մեր պարոն Գաբրելյանին։ Շատ շնորհակալություն, ձեզ էլ աշխարհի ամենալավ, ամենալավ, լավ, լավ բաները։ Շատ շնորհակալություն։ Ամբողջ ձեր կոլեկտիվին։ Շնորհակալություն, ռեժիսորը, գրիմյոր, բոլոր, բոլորը։ Շատ շնորհակալություն։ Դե ձեռքով անենք, աղուհացով, կհանդիպենք, հաջողություն։